For else really high nuggets. Նշնորակալենք, որ միացել եք մեր այսօրվա պատպաստումների, influencer-ների training-ին։ Ես Էվլին Աղեկյանն եմ եւ ես ձեզի, um, ձեզ համար այսօրվա ծրագիրը ծոցա Hondesian Pereira, um, who told them որ դրան զգացում ունենա, կերբ որ այս training-ը վերջանում է։ Եթե որ ի վիճ RCW-ումներ ունեք, խնճում եմ անպայման մեզ համար չաթի մեջ գրեք, որ մենք կարողանանք այս տրեյնինգի վերջում ձեր պատասխանները ինչքան կարող ենք տանք։ Slide 2 please. Glendale Group-ը տարանի անունից շնորհակալություն ենք հայտնում այսօր մեզ միանալու համար, մասնակցելու մեր պատվաստումների influence-ներ։ Martahravelin influencers think an aestheticness Patpastumneri influencers Martahravela finansavorvume communities for immunity drama Schnurhai tsragri kogmit Vora finansavorvume CDC Evanduitnezi Vera Haskman kentronneri yev thangaranayin yev grataranayin ծառայությունների ինստիտուտի կողմից։ Եթե Zoom-ի հետ կապված որևէ խնդիր ունեք, Captcha-ն կարողանում լսել կամ տեսնել մեզ, խնճում են՝ ուղղадրել մեզ հաղորդագրությունը չաթում եւ մենք կլուծենք ձեր տեխնիկական խնդիրը։ Եթե ունեք հարցեր, կարող եք նաեւ ազատ զգալ դրանք ցանկացած պահի տալ չաթում։ Մեկ կը պատասխանենք հարցերին այսօր ռան ներկայացման դերチュ ներկայումս գլենդելու պատպաստումների մակարտակա 12% ավելի ցածր է քան լոս անջելեսի փարչաշեր ջանով այս страգերին մասնակցելով դուք կարող եք կարևոր փոփոխություն կատարել ըստ taxin monitoring ուսումնասիրության ընկերներա անտոնիկը եւ բժիշկները ամենա ամ արդյունավետ միջոցներին են պատասխանատու դերաբերিয়াল մարտկանց կարծիքը փոխելու եւ պատասխանյութի նկատմամբ վստահություն ստեղծելու համար։ Slide to me please։ Յուրաքանչյուր առողջական տեղեկատվությունը շատ անձնական է։ Վերջին 2 տարիների ընթացքում بولورس անցել ենք տարբեր փորձառությունների միջով։ Մենք պետք է እንդունենք, որ սա բարդ թեմա է, եւ շատ մարդիկ դիմակայել են այս համավարակի անսպասելի մարտահրավերներին։ Կ մի բաղկանցակ, շունչքաշեք, շարակալույցն հայտնեք ինքներդ ձեզ։ Դուք ցայլերեք ծերնարկում, ձեզ եւ ձեր համայնքին հզորացնելու ուղղությամբ առողջ ընտրություններ կատարելու համար որոնք պաշտպանում են մեր համայնքերի ամենախոցելի անդամներին մենք հիմա հարցում ենք սկսում ընտրեք 1 տարբերակ եթե դուք ընտրել եք այլ բան կամ եթե փորձել եք ինչ-որ բան որը գործել է ապա ազատ զգացեք գրել chat-ում Եվ հաջորդ ունքանի րոպե ների ընթացքում տեղեկացրեք մեզ, թե ո՞րն է դա կամ ի՞նչն է հաջողված։ Slide 4. Պատվաստումների ինֆլուենսների ծրագիրը նպատակն է օգնել ձեզ ամրապնդելու պատվաստանյութի հանդեպ վստահությունը, ձեր ընտանիքի եւ ընկերների շրջանում։ Slide 5 Ինչ կարող ենք անակնկալել այսօրվա տրեյնինգից։ Մենք կխոսենք 45 րոպեից 1 ժամ, կանցկացնենք 3 ինտերակտիվ հարցում, կանդրադառնանք Պաղստանյութերի հիմունքներին, կսովորենք ցեզ հետազոտության վրա հիմնված հաղորդակցման ռազմավարություններ պատվաստումների հարցում տատանող մարդկանց հետ զրուցելու համար եւ կխոսենք ապատեղեկատվության մասին։ Ձեր ժամանակ կտանք հարցեր տալու համար, սակայն ազատ զգացեք ձեր հարցերը ճաթում հիմագրելու համար։ Slide 6. Մասնակ պատվաստման հիմունքները։ Այս բաժնում մենք կկննարկենք Թե ի՞նչ նպատակով գոյություն ունեն պատվաստանյութերը, ինչպես են գործում COVID-19-ի պատվաստանյութերը, պատվաստանյութի առավելությունները եւ հնարավոր կողմնակի ազդեցությունները։ Ինչ գիտենք, ինչպես նաեւ այն ինչ դեր սովորում ենք։ Slide 7։ Պատվաստանյութը կամ իմունի զացիաները օգտագործվում են ձեր իմունային համակարգը ուժեղացնելու եւ կյանքի սպառնացող լուրջ հիվանդությունների կանխարգելման համար։ Նրանք սովորեցնում են ձեր օրգանիզմին թե ինչպես պաշտպանվել, երբ այն PC monrener in specific են վիրուսները կամ բակտերիաները ներտա փանց են ձեր օրգանիզմը։ Սովորաբար պատվաստանյութերը ձեզ ընտարկում են, են շատ թոքեր, շատ անվտանգ քանակությամբ վիրուսների կամ բակտերիաների ազդեցության բուրոնգ՝ ቱլացել կամ ոչնչացել են։ Ձեր իմունային համակարգը այնու հետև սովորում է ճանաչել եւ հարցակվել վարակի վրա եթե հետագայուն դրա ազդեցությանը ենթարկվեք արդյունքում դուք չեք հիվանդանա կամ ավելի թեթեր կվարակվեք պատմության անցկում պատվաստանյութերը կրկին ու կրկին ապացուցել են որ արチュնավեդ նիջոցեն վարակի հիվանդությունների դեմ պայքարելու համար սլայդ 8 Այս պիսով ինչպես են գործում COVID-19 պատվաստանյութերը։ Պատվաստանյութերն աշխատում են ձեր մարմնին հնարավորություն տալով ճանաչել COVID-19-ի վիրուսը եւ պայքարել բարակի դեմ։ Պատվաստանյութերի 3 տեսակ կա։ Moderna եւ Pfizer պատվաստանյութերը օգտագործում են տեղակավական RNA mRNA mRNA-ն պատվաստանյութերը կենթանի վիրուս չեն բարունակում։ Նրանք մեր օրգանիզմին ցուցումներ են տալիս, թե ինչպես ստեղծել եւ պայքարել փշաձեւ սպիտակուցների դեմ, որոնք կպաշտպանեն COVID-19 բարակից։ Այս պատվաստանյութերը օգտագործում են նոր տեխնոլոգիաներ, սակայն հետազոտողները դրանք ուսումնասիրել են տասնամյակներ շարունակ Ջանսոնը Ջանսոնի Ջանսոն փոփոխտանյութ վիրուսային վեկտորային փոփոխտանյութ եւ չի բարունակում կենթանի վիրուս այն օգտագործում է անվնաս ադենովիրուսի ստեղծելու հշաձև սպիտակուց որին Իմունային համակարգը արցակարկում է ստեղծելով հակամարմիններ COVID-19-ից պաշտպանվելու համար։ Այս պատվաստանյութերից ոչ մեկը չի կարող ձեզ փոխանցել COVID-19 կամ փոխել ձեր DNA-ն։ Slide 9։ Պատվաստելու առավելությունները ģերազանցում են չպատվաստելու ռիսկերը საცუცའջելու համար նկატი ունեցեք. Չպատվաստված մարդკანց મોત კორონავირუსով ვარակվելու հავանականությունը 4.5 անգամ ավելի շատ է, քան ամբողջությամ պատվաստվածների મોત։ 10 անգամ ավելի հავանական է, որ նրանք հոસ્પიტալացեն COVID-19-ով։ Հիվանդությունից մահանալու հავանականությունը 11 անգամ ավելի շատ է becomes nine varaknera. Այսինքն, բարակվելը լիարժեք պատվաստումից հետո սпасելի են, քանի որ ոչ մի պատվաստանյութ 100% արդյունավետ չէ։ Իրականում ավելի հավանական է, որ ձեզ կայծակը կհարվածի, քան becomes nine բարակը։ Բայց այդ պատվաստումից հետո COVID տոսինից մահանալու հավանականությունը չափազանց ազատ է։ Վիրուսը կարող է նաև առաջացնել առողջական երկարաժամկետ բարդություններ, որոնք հայտնի են որպես COVID-ի երկարատև կամ հետ COVID-ային սինդրոմ։ Slide 10. Պատվաստան ձևքուն կարող են լինել կոգնակի բարդություններ պատվաստվելուց հետո ես մի քանի օր հոգնածություն եզացի իսկ ընկերս ջերմություն ուներ եւ դող յուրաքանչյուր բոկ տարբեր տերぺ արցականքում ես կցանկանայի բոլորիդ հարցնել թե ինչ կողմնակի ազդեցություններ եք զգացել պատվաստումից հետո եթե այդպեսիկ եղել են հարցումը այժմ կլինի ձեր էկրանին Ասկողնակի ազդեցությունները կարող են արժանանալ պատվաստելուց հետո 1 կամ 2 օվա ընդհացում։ Դրանք նորմալ նշաններ են, որ ծեր օրգանիզմը պաշտպանություն է ստեղծում եւ մի քանի օվա ընդհացում կան հետանան։ Երկարաժամկետ կողմնակի ազդեցությունները քիչ հավանական են դուջ կողնակի ազդեցությունները, որոնք կարող են երկարաժամկետ առողջական խնդիր առաջացնեն, չափազանց քիչ հավանական են ցանկացած պատվաստումից հետո։ Ներառյալ COVID-19-ի պատվաստումը։ Պատվաստանյութերի մոնիտորինգը Պատմա կանորեն ծույց է տվել, որ կողմնակի Ազդեցությունը ըստ որաբար տեղի են ունենում Պակաստանյի չափաբաժնի ստանալուց հետո 6 շափաթվա ընթացքում այս պատճառով FDN պահանջել է որ թույլատրված COVID-19 պատվաստանյութերից յուրաքանչյուրն ուսումնասիրի վեհչին դեղաչափից հետո առնված 2 ամիս ուտ շափաթ միլիոնավոր մարդիկ ստացել են COVID-19-ին պատճառությամբ և երկարաժամկետ կողմնակի ազդեցություններ չեն հայտնաբերվել։ Slide 12 Աինինչ գիտենք։ Եթե դուք լիուվին պատվաստված եք և ばрақվել եք դելտա տորբերակով կարող եք վիրուսը փոխանցել ուրիշներին։ Թույլ իմունային համակարգ ունեցող մարդիկ Ներառյալ այն մարդիկ, ովքեր իմունոպրեսիվ դեղամիջոցներ են ընդունում, կարող են ապահպանված չլինել նույնիսկ լյուվին պատվաստված լինելու դեպքում։ Այն ինչ դեր սովորում են։ Որքան ժամանակ են ապահպանվում COVID-19-ի պատվաստանյութերը։ Բորկան Բորկանով Արチュնովի կալինեն պատպաստանյութերը վիրուսի հնարավոր նոր տարբերակների դեմ։ Slide 13։ Mass 2։ Մենք կանդրադառնանք հաղորթակցման ռազմավարություններին այն մարդկանց հետ խոսելու համար, ովքեր տատանվում են պատպաստանյuti հարցում։ Մենք ուսումնասիրենք որոշ հետազոտությունների վրա հիմնված ռազմավարություններ ապահստանյուքի նկատմամբ վստահություն ստեղծելու եւ արդյունավետ զորութներ <body> համար այն դեպքում երբ մարդիկ տատանվում են կամ ասում են որ վստահ չեն ապահստելու հարցում։ Slide 14 please. Մոտիվացիոն հարցազրույցը մի մեթոդ է Որը մշակվել է 80-ականներին խորհրդատուների կողմից օգնելու հաճախորդներին փոխել բարքագիծը։ Մոտիվացիոն հարցազրույցի ժամանակ օգտագործվող որոշ մեթոդներից են ակտիվ կամ արցականկով ում կոնտրոլ։ Հարցեր տ벡, որբեսի հասկանանք այն անձին, ում հետ խոսում եք։ Երեք հետաքրասեր քննարկեք իմնվելով ձեր լսացի վրա ցած դիրք ձեր հոսը եւ ձեր ամբողջ ուշադրությունը կենտրոնացրեք դիմացինի վրա ապա active լսելու որոշ օրինակներից են visual կամ verbal ազդանշաններ օրինակ գլխով շարժումը եւ ճշեղվելը կամ verbal Ազան նշաններ, օրինակ ասելու անձին, որ դուք լսում եք նրան։ Խորհելով այն մասին, ինչ լսում եք, ասեք, որ համաձայն չեք պատཔ་ստում չստանալու իրենց ընդրկչան հետ։ Դուք կօգնեցում եք նրանց հուզական վիճակի եւ թույլ տալիս նրանց իմանալ, որ իրենց լսում են։ Բաց հարցեր տվեք։ Դուք փորձում եք ավելի շատ տեղեկատվություն ստանալ այն մասին թե ինչն է նրանց իսկապես անհանգստացնում լրացուցիչ տեղեկությունների դրամադրելու թույլ տվուցun խնդրեք ոչ թե ըմբակոծեք նրանց տեղեկություններով այլ դրամադրեք դրանք երբ նրանք համաձայնեն օրինակ ասեք կարող եմ ձեզ ավելի շատ տեղեկություններ դրամադրել եթե կցանկանաք ընթունեք որ դա նրանց ընդունի slide 15 Առチュնավետ զրուցունենալու համար մի փորձեք համոզել դիմացին օբտագործելով հաստեր եւ թվեր։ Բոխարենա փորձեք օբտագործել անալոգիա կամ անznական պատմություններ։ Օրինակ կարող եք ասել, եթե դուք պատ, պատվաստված եք, կայծակի հարվածից մահանալու ավելի շատ հավանականություն կա, քան կոവിഡ്ից սոխանակ ասելու որ չպատվաստված մարդկանց բարակվելու հավանականությունա չնա չորս ու կես անգամ ավելի շատ է անձնական դեպքեր ես պատվաստվեցի եւ կարողացա տեսնել զարմիկիս ոքեանական անվտանգություն ըզգացումը այն վիճակն է երբ մարդը կարողանում է արտահայտել սեփական կամքը եւ աջ պանել իրեն մարդկային ռեսուրսների համաթեքստում հոգեբանական անվտանգությունը մի միջավայր է, որը խրախուսում ճանաչում եւ ապահովում է անհատներին իրենց ներդրումների եւ գաղափարների համար, որտեսի մարդիկ իրենց անվտանգ հզան միջանցն նայն ռիսկի մելիս դուք պետք է ձգեք վստահու ուն ստեղծել որpesi այս անձը ապահովը զգա ձեզ վստահելով եւ չդադարթվի կամ չպատժվի չդադ եւ համոզունքների համար։ Տեղչապես։ Տեղեկացրեք որ նրանց հետ այդ մասին խոսելու պատճառը այն է որ դուք հոգում եք նրանց մասին։ Ես ձեզ հետ խոսում եմ այն մասին, քանի որ ես հոգում եմ ձեր մասին։ Զարգացրեք օրիգինքի եւ հոգատարության զգացում։ Մինչ հաղորդակցությունը շարունակում եք, բայց պահել։ Slide 16. Պորցեկ համատեղել բազ մատիվ ռազմավարություններ։ Ներառեք անznական դեպքեր եւ պատմություններ։ Եթե դրանք տեղի են, ցույց տվեք մարտկանցը վստահելի մասնագետներին մնացեք կարեկից եւ կենտրոնացեք նրանց հետ կապ ստեղծելու վրա պատասխանելուց առաջ խորշում չքաշեք սլայդ 17 սա հնարավորություն չէ ապացուցելու որ դուք ճիշտ եք փոխարեն փորձեք մտածել այս հոսակցությունները որպես կապ ստեղծելու պահեր դա հակասական է թվում հատկապես այն ժամանակ երբ գիտեք որ ունեք ճիշտ տեղեկություն կամ գիտեք շատ կոնկրետ փաստ կամ տեղեկություն որը ապացուցում է որ այն մարթը ում հետ խոսում եք սխալ է ունեցեք սցենար երբ ինչ որ մեկն ասում է ինչ որ բան որը ճիշտ է օրինակ Եթե ձեզ ascertainbol lselen, որ պատཔ་ստանյութը մշակվել է կարավարության կողմից մեզ վերահսկելու համար։ Պատասխանենք ասելով. Ես չգիտեմ այս մասին, կամ ես դա չի լսել, բայց գիտեմ, որ միլիոնավոր մարդիկ պատཔ་ստել են, եւ դա անվտանգ է եւ արդյունավետ։ Slide 80։ Բիջելու կամ ապացուցելու փոխարեն, որ դուք իրավացի եք, փորցեք Վերա կարուցել զրույցը, որպէսի կենթոնանակ անտանուր ապատերի վրա։ Խնդրեք կապի գտեր։ Չնայած այս պահին հակասական է թվում ճուղել մեկին, երբ գիտեք որ նա ապատերեկություն է կրտնում։ Մենք միշտ կարող ենք կրկնել, որ պատվաստանյութերը անվտանգ են եւ արチュնավետ սակայն զրուցակցին ուղղելու վրա կենտրոնանալը վստահություն չձևավորում կամ նրան ապահովություն եւ ազատ ճիչան ըզգացում չտալիս ինչը մարդկանց անհրաժեշտ է որպեսի բաց լինեն իրենց միտքը փոխելու համար մենք միշտ կարող ենք ինչ որ մեկին ու որթելու բժշկի կամ 1 այլ վստահելի մասնագետի մոտ։ Կարող ենք նման որևէ բան ասել։ Ես վերապատրաստված բժշկական մասնագետ չեմ, սակայն խորհուրդ կտայի այդ մասին Ձեր բժշկի հետ քննարկել։ Slide 19։ Եզրափակում։ Այս հատվածը աներևակայելի կարևոր է։ Եվ պետք է ազդի այս բոլոր խոսակցությունների վրա։ Հաճախ տեսանկյունի փոփոխությունը տեղի է ունենում միայն բազ մոտիվ անկամ խոսակցություններից հետո։ Փորձեք համատեղել բազ մակի размаваություներ։ Ներառեք անձնական դեպքեր եւ պատմություններ, եթե դրանք դին են։ Ուղղothek մարտկանց վստահելի մասնագետների մոտ մնացեք կորեկից եւ կենտրոնացեք նրանց head cap-ը ստեղծելու վրա mass 3 կեղծ տեղեկատվություն, ապա տեղեկատվություն եւ մոլորություն slide 20 please աշխարհിലെ կեղծ տեղեկատվություներով ապա տեղեկատվություններով եւ մոլորության մեջ գցող տեղեկատվություններով եւ Covid-19-ի վերաբերյալ տեղեկատվությունը բացառություն չէ։ Նախ եկեք նայենք терմիններին։ Կեղծ տեղեկատվությունը սահմանվում է որպես կեղծ տեղեկատվություն, որը տարածվում է անկախ մոլորության մեջ գցելու մտադրությունից։ Սա կարող է պատահել on merke pof օրինակ ընկերոջը սխալ տեղեկատվություն ուղարկելով պատཔ་ստանյուչերի մասին՝ բացահասանալով որ դա սխալ է ապա տեղեկատվությունը սահմանվում է որպես դիտավորյալ ապակողմնորոշող կամ կոգմնական տեղեկատվություն շահարկ շա�, շահարկված պատմություն քամ փաստեր խարոշչություն հետեւյալ սլայդներում կքննարկենք կեղծ տեղեկությունները նույն նույնակացնելով յեղանակները եւ եկ, կներկայացնեն COVID-19-ի ապատերեգատվության օրինակներ կամ маսկանց մոտ արկա այն գաղափարները կամ Համոզվում եմ, որոնք իական ու չանա չեն համապատասխանում։ Մենք հավաքել են COVID-19-ի վերաբերյալ կերծ տեղեկատվության եւ ապա տեղեկատվության ընտանուր օրինակներ, որոնք կարող եք հանդիպել Arorium։ Հիմա եկեք դիտարկենք տեղեկատվությունը գնահատելու մի արդյունավետ միջոց։ Slide 21 CRAAP test CRAAP-ը հիանալի միջոց է, որպեսի մarticle գնահատեն այն, ինչ կարթում են, այն ինչ կարթում են։ Սա այն է, ինչի մասին կարող եք զգուշացնել ձեր ընկերներին եւ ընտանիքին, որպեսզի նրանք ունենան կեղծ տեղեկատվություն ու ապա տեղեկատվությունը նույնականացնելու գործիքներ։ Այգեք դեսնենք, թե ինչ է CRAP թեստը։ Արտիական։ Սա վերաբերվում է տեղեկատվության արտիականությանը։ Օրինակ, երբ է հ հրաπαրակվել կամ տեղադրվել տեղեկատվությունը։ կարևորություն։ Սա վերաբերում է Ձեր կարողների համար տեղեկատվության կարևորությանը հերինակությունը վերաբերում է տեղեկատվության աղբյուրին ինչպես օրինակ ով է հերինակը հրատարակիչը աղբյուրը հովանավորը ճշգրտությունը դիտարկում է բովանդակության հավաստիությունը ճշմարտությունը եւ ճշտությունը հարցել հարցնելով Որտեղից է ստացվել տեղեկատվությունը եւ արդյոք տեղեկատվությունը հիմնավորված է ապացուցելով։ Նպատակը վերաբերում է տեղեկատվության գույության ապճարին։ Ուսումնասիրելով թե որոն է տեղեկատվության նպատակը՝ արդյոք դա տեղեկացնելու, սովորեցնելու, վաճառելու, զվարճացնելու կամ հոմոզելու համար է։ Սա տեղեկատվությունը ստուգելու բազ մոտիվ եղանակներից մեկն է։ Լրացուցիչ տեղեկատվությունների համար ստուգեք vaccine influencer հավելվածը եւ Goitika Casma Toolkit ischema hartsman ժամանակն է։ Slide 22 ինչ հայտարարություններ եք նսել Այժմ ես ցեզ կհարցնեմ թե COVID-19-ի վերաբերյալ ինչ հայտարարություններ եք նսել դուք կարող եք ընտրել ցանկից կամ ընտրել այլ տարբերակ եթե այլ բան եք նսել ես ցեզ մի քանի վարքյան կտրամադրեմ շնորհակալություն ձեր պատասխանների համար դետեկտիվ Պատվաստ borosh հայտարարություններին Slide 23 Ես Անհագստանում եմ, որ Պատվաստանյութը հապճեպ է եւ անվտանգ չէ։ Կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերը ստեղծվել են փորձարկվել են նույն գործընթացով, որը պահանջում են FDA եւ CDC-sin ISO AMNO Օկտագորցող Յուրական շուն պատվաստանյութի համար դրանք փորձարական չեն։ Կորոնավիրուսի դեմ բայคารի բոլոր երեք պատվաստանյութերը շարունակվում են յենթարկվել անվտանգության ամենաինտենսիվ մոնիտորինգի կանվորիվե ալ պատվաստանյութ ամանալի պատմության մեջ։ Ամանում օկտագորցման համար հաստատված բոլոր 3 պատվաստանյութերը հաստատվել են արտակարգ իրավիճակների օգտագործման համար սկսած անցյալ տարվա վերջից եւ դա նշանակում է որ կլինիկական փորձարկումները ծույցենտերเวล որ պատվաստանյութերն անվտանգ են եւ արդյունավետ FDN ունի արտակարգ իրավիճակներում օգտագործման տուլտավուչյան գործընթաց հատուկ հանրային առողջության արտակարգ իրավիճակների համար ինչպիսի է կորոնավիրուսային համավարակը որբեսի առողջապահական մարմինների կարող մարմինները կարողանան արագորեն հաստատել պատվաստանյութերը հոսպիտալացումներից եւ մահից խուսափելու համար FTA-ի Ամբողջական հաստատումը տեղի է ունենում, երբ Բավարար տվյալները ցույց են տալիս, որ պատվաստանյութերը անվտանգ եւ արդյունավետ են, դրանց ստացող մարդկանց մեծամասության համար եր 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 են, հանրավ, եւ եւ FDN հանրա հնարավորություն է ունեցել Վերանայել եւ հաստատել պատվաստանյութի արդյունքի ողջ գործընթացը եւ սարկավորումները Pfizer-ը ստացել է FDA-ի ամբողջական հաստատում։ มิշտեր Մոդեռնան եւ Ջոնսոն-Անջոնսոն դեռ պետք է ստանան FDA-ի ամբողջական հաստատումը։ Slide 24 please. Ես արդեն բորակվել եմ COVID-19-ով, ուստի ունեմ բնական իմունիտետ եւ պատվաստանյութի կարիք չունեմ։ Դուք պետք է պատվաստեք։ Նույնիսկ եթե արդեն բարակվել եք COVID-19-ով, քանի որ հետազոտությունները դեռ չեն ցույց տվել, թե որքան ժամանակ եք պաշտպանված բարակից հիվանդությունից ապակինվելուց հետո նորից COVID-19-ով բարակվելու համար, պատաստում են օգնում է ձեզ պաշտպանվել։ Նույնիսկ եթե արդեն բարակվել եք COVID-19-ով։ Իրականում Երկու անգամ ավելի հավանական է, որ նորից կվարակվեք, եթե պատվաստված չեք։ Բացի այդ, եկեք դիտարկենք բնական բարակի մեթոդը։ Կոլեկտիվ իմունիտետի ցերկերման համար, սա այն դեպքում է լինում, երբ բնակչության բավականաչափ քանակության մարդիկ ապակինվել են հիվանդությունից եւ զոգացրել, աշխպանիչ, հակամարմիններ, ապակա վարակի դեմ։ Այնու ամենայնի համայնքային վարակի վրա հույս տնելու երկու հիմնական խնդիրները, երբ խոսքը վերաբերում է COVID-19-ի հետ կորց ունենալու հետևյալն են. քրկին վարակ։ Նույնիսկ եթե ունեք հակամարմիններ, կարող է քրկին Ա, վարակվել կូវիդ-19-ով։ Մյուս խնդիրը առողջության ոլորտի ազդեցությունն է։ Փորձագետների գնահատմամբ ԱՄՆ-ն բնակչության 70%-ը ավելի քան 200 միլիոն մարդ պետք է վերականգնվեն վերակ կូវիդ-19-ից, որpesi համավարակը դադարի։ Բարակ նյութի այս տիպը կարող է հանդեսնել լույច բարդություններ եւ ճափազանց շատ անհարկի մահեր։ Հատկապես տարեցների եւ նրանց մոտ ովքեր ունեն գոյություն ունեցող առողջական այլ խնդիրներ։ Առողջապահական համակարգը կարող է օգտագործվել։ Slide 25 Ես երիտասարդ եմ եւ առողջ, ուստի պատվաստելու կարիք չունեմ։ Եթե դուք երիտասարդ եք եւ առողջ, մի՛ գուցե բորակվեք եւ ապակինվեք, սակայն մի՛ գուցե ոչ։ Միայն ձեր իմունիտետը կարող է բավարար չլինել ծանր հիվանդություններից եւ մահից պաշտպանվելու համար։ Ձեր ասիմպտոմատիկ կամ թեթե հիվանդանալը կարող է ո՛չ լայել, ո՛չ եւ հանգեցնել որ բարակեք ուրիշներին որոնց бахտը կարող է այդքանել չբերել այստեղ կարևոր է հիշել կոլեկտիվ իմունիտետ երբ համայնքի մեծ մասը անձն مخիլի դառնում որ երե հիվանդության կնկատ пам ինչի քիչ հավանական է դառձնում հիվանդության տարածումը մարտուց մարտ Այդ ունքում ամբողջ համայնքը ապաշտպանված է դառնում։ Ոչ թե միայն նրանք, ովքեր իմունիտետ ունեն։ Կոլեկտիվ իմունիտետ կorelիա ձեռքբերեն, երբ բավականաչափ մարդիկ պատվաստվել են հիվանդության դեմ եւ ապաշտպանիչ հակամարմիններ են մշակել ապակա վարակի դեմ։ Ի տարբերություն բնական բարակի մեթոդի պատվաստանյութերի իմունիտետն ստեղծում առանց հիվանդություն առաջացնելու կամ դրանից բխող բարդությունների ավելի կարևոր է հիշել որ հիվանդության այլ տարբերակներն սпасվում քանի որ վիրուսները մեծապես փոփոխվում են մուտացիայի միջոցով նոր տարբերակներից՝ իհայ գալը դանդաղեցնելու լավագույն միջոցը وراքի տարածումը նվազեցնելն է ինքները ցես պաշտանելու միջոցներ ձեռնարկելով ինչպեսին է պատվաստանը այս պահին ներկայումս դելտան գերակշռող վիրուսի տարբերակները միացյալ նահանգներում այն շատ բարակիչ ավելի քան երկու անգամ ավելի բարակիչ, քան նախորդ տարբերակները։ Չհпатվաստված մարդիկ շարունակում են մնալ ամենամեծ անհանգստությունը։ Բոլոր նյու տարբերակները, ներառյալ նյու տարբերակը, նշված են ավելի ցածր ռիսկային կատեգորիայի մեջ՝ ըստ CDC-ի։ Սան նշանակում է, որ այս տարբերակները դեռը մտանկ են ներկայացնում համայնքների համար, բայց դա այնքան էլ բարագի չէ, որքան դելտան։ Slide 26 Ես հagy եմ եւ չգիտեմ, թե արդյոք պետք է պատվաստեմ, չկա որևե ապացույց, որ պատվաստումն ამდնը չէ հagyների համար։ Մինչդեռ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հղի կանայք ավելի հավանական է, որ տարապեն COVID-19-ից լուրջ հիվանդությամբ կան նրանք, ովքեր հղի չեն։ Հետազոտությունները ցույց են տվել, որ COVID-19-ով հղիներն ավելի հավանական է, որ տարապեն հղիության, բարդություններից եւ բաղաժան ծննդաբերությունից։ Slide 27 Կարծում եմ COVID-19-ի պատվաստությունները միկրոչիպեր են བարունակում։ COVID-19-ին դեմ պատվաստանյութերը միկրոչիպեր չեն བարունակում։ Պատվաստանյութերը մշակվել են հիվանդությունների դեմ պայքարելու համար եւ չեն կիրառվում ձեր շարժմանը հետևելու համար։ Slide 28 Կարծում եմ COVID-10-ին պատվաստանյութ ստանալը իս մագնիսական կդարձնի։ COVID-10-ինի դեմ պատվաստանյութ ստանալը ձեզ մագնիսային չդարձնի։ Այդ թվում պատվաստման տեղում որը սուղաբար ձեր տевеն է։ COVID-10-ինի դեմ պատվաստանյութերը չեն παrunակում բարադրիչներ որոնք կարող են էլեկտրոմագնիսային դաշտ առաջացնել ձեր նյարդման տեղում կոവിഡ്-19-ի բոլոր պատվաստանյութերը զերծ են մետաղներից սլայդ 29 Պատմություններ այն մարտկանց մասին ովքեր զղջում են որ չեն պատվաստվել կան բազմաթիվ պատմություններ այն մարտկանցից քեշ օբ սուսոնքեն հայտնել չհտապաստված լինելու համար ոմանք ապրել են եւս մեկ օր պայքարելու համար իսկ յուսները իբաختն այդքան էլ չի եղել երբեմն մարտիկ պետք է լսեն անznական հայտարարություններ եւ պատմություններ որպէսի հասկանան իրավիճակի լրտությունը եւ դիտակցեն որ իրենց գործողությունները ազդում են ուրիշների վրա։ Այս մեջբերումները գալիս են Rolling Stone ամսագրից թվագրված 2021 թվականի օգոստոսի 5-ին։ Բոլի ռեսուրսի հաղոմը տրամադրել ենք աղբյուրների մեջ։ Slide 30 Տեղեկացրեք մեզ, թե ինչ է արթյունավե quam ի՞նչ հաջողության պատմություններ ունեցել։ Շնորհակալ եմ, որ միացաք ինձ այսօրվա մեր ծրագրի համար։ Ցտեսություն։